հարգարժան ընկերը, որ ասում էր Սարգսյան Արթուրի գուշակությունները, վստահաբար ուզում եմ ասեմ, որ այս 10 ամսվա գուշակություններս ամբողջությամբ իրականացրել են։ Հիմա մտածեք, դա գուշակությունն է, թե իրականությունն է։ Ես ուզում եմ իմ ժողովրդին ասեմ, որ այս նոր Հայաստանում մի նորագույն պատմության մեջ մի նոր բան եղավ, որ Ազգային ժողովի պատգամավորի թեկնածուն քարոզչություն չի կարող անել եւ կարող անել 2 ամիս հետո, հունիսի 8-ից հետո, ժողովուրդ ջան, 2 ամիսն էլ լրանա, գալու են, որ իրար հետ քարոզչություն անենք, համբերատար եղեք եւ սպասեք։ Դուք աղավաղում եք դատանի կողմից որոշումը, դատանը ձեզ թույլատրել է, կարող եք։ Դատարան, ո՞նց եք պատկերացնում, Սյունիքի 100 000 բնակչությունը կամ Սիսիանի 30 000 բնակչությունը հրավիրեմ գան մեր տուն գնան, ծախսը պատրաստ եմ։ Ո՞նց եք պատկերացնում, մեր Սյունիքի 150 000 ժողովուրդը գան մոնումենտ ու գնան։ Ժողովուրդ ջան, վաղվանից բոլորիդ հրավիրում եմ Ուլնեցի 8 հանդիպման։ Բոլորիդ, խնդրում եմ, եկեք։ Եվ հարգարժան դատարան, խնդրում եմ, այնտեղ ես հյուրասեր մարդ եմ, հաց ենք ուտելու, որպես կաշառ չդիտարկեք։ Ժողովուրդ ջան, բոլորիդ հրավիրում եմ մեր տուն, Ուլնեցի 8։ Բոլորիդ, շնորհակալություն։ Նստեք։